Սիրելի երևանցիներ, օրակարգի վերջին հարցին արդեն անդրադառնալով քաղաքին եւ քաղաքական վերաբերող հարցերի պիտի արձանագրենք հետեւյալը. Էդոյանը, Թումանյանը, Թոքմաջյանը, Խանդիկյանը դարձան Երևանի պատվավոր քաղաքացի եւ այդ կոչումը նրանց շնորհելու նախաձեռնությունը ցուցաբերեց մի քաղաքային ադմինիստրացիա, որի օրոք, օրինակ, ավտոբուսների GPS համակարգը, որը մեկ միավորը շուկայական գինը արժե 90-ից 100 հազար դրամ, ահա այդ ադմինիստրացիան, այդ պատվավոր կոչումները բերած ադմինիստրացիան գնում է 145 հազար դրամով։ Եվ ընդ որում գնում են Երևանի քաղաքապետարանի գնումների վարչության համապատասխան պաշտոնյայի հետ փոխկապակցված անձից։ Հիմա դա կոռուպցիա թե չէ։ Նախորդին նույնպես հրապարակվեցի տրանսպորտի հավաքագրման վերաբերյալ թվեր եւ բոլոր թվերը համաձելով ստացվում է ավելի քան 50%-ի թվեր։ Եվ ամեն օր 25-30 միլիոն դրամ, չգիտես ում գրպանն է մտնում։ Ու Երևանի ներկայիս ադմինիստրացիան այդ հանցանքը պարտակում է։ Մյուսը, անդրադառնալով քաղաքապետարանի աշխատանքների բյուջեին, ուրեմն 125 միլիարդ դրամանոց բյուջեի պարագայում, Պարոն Ավինյան, որ անցած նիստին ասում էիք, այ միջին շինա ասֆալտապատում են կարել, որ սովետի ժամանակներից այդքան չի եղել։ Ձեր փոխարեն, չասեմ ախորյանցի անոն, երևանցի չի, բայց Աղազարյան Հովիկն էստեղ նստած լիներ, որ 2.5 միլիարդ կառավարությունը փոխտա, այդ ասֆալտը կարվեր։ Բայց հարցը առաջանում 125 միլիարդ հանոց բյուջեից այդ ինչի 2.5 միլիարդ չկա ասֆալտապատման համար, որ մատել կառավարությունը դիտամենք էլ ուրախանանք։ Բայց լավ կառավարությունը փողը տվեց։ Այդ ասֆալտի տեղ հսկման համար այդ ինչ գրոշներ եք նախատեսել։ Այդ կոպեկներով հնարավոր է տեղ հսկում անել։ Մենք հարցու պատասխանի ժամանակ ասֆալտի որակին կանրադառնանք։ Տեղ հսկման վերաբերյալ, ուրեմն ըստ ոստիկանության տված պաշտոնական պատասխանի 2023-24 թվականներին Երևանի շին հրապարակներում տեղի ունեցել 56 դժբախտ պատահարից, որից 22-ը մահվան ելքով։ Ո՞վ է դրա պատասխանը տալու։ Ձեր կառավարած քաղաքում Նորքում տեղի ունենում շինարարություն առանց շիլթուրտվության։ Ձեր կառավարած քաղաքում 20 թվականի ետը, փայտանյութը, միջև հիմա Երևանի կանաչապատման հոակի տարածքում ա ու հրդեհ ա բռնկվում, նախորդին Բեգոյանը Արմեն Պրեսում ասում էր, այ մենք տալիս ենք սոցիալապես անապահովներին, հրդեհի ժամանակ ասում ա տալիս ենք, չեն գալի տանեն։ Ինչի՞ չի իրազեկվում, որ գան տանեն այդ փայտանյութը։ Դուք 71 միլիոն տալիս եք ֆիլհարմոնիկ նվագախմբերին, 42 միլիոն նորաձևությանը, 70 միլիոն երգերի արդիականացմանը, որտեղից բավականացնի մնացյալ կարիքների համար, որ մեքենաները ընկնում են փոսերի մեջ, ջարդվում են այդ վատ անորակ ասֆալտի, ուշացած ասֆալտի, ու քաղաքացիները դիմում են քաղաքապետարան, ասում են գնացեք էքսպերտիզա արեք կամ մտեք դատարան, այնպես բարդ պրոցեդուրա է գնում, կամ ասում են աղբահանության հիմնարկում վարորդների խնդիր կա։ Երևանի տոնը պատշաճ նշելու ամենալավ տարբերակը կլիներ ամեն օր ձմռան ցրտին կամ ամառվա տապին Երևանը մաքրող ԵԱՍՄ-ի հիմնարկի աշխատակիցներին մեկ անսա դրույքաչափով գոնե պարգևավճար բաժանեիք Երևանի տոնի պատվին։ Ու այս պայմաններում խոսում ենք, որ պատկավոր քաղաքացու կոչումներ են տալի։ Շատ լավ, նորմալ այդ մարդիկ վաստակել են, այլոց էլ կարելի է տալ։ Բայց հասկանա քաղաքի կառավարման ինչ իրավիճակ ունենք մենք, ու այս տեմպերով ուրենք գնալու։ Նորից եմ կրկնում, բուսաբանական այգուց մինչև Հերացի խցանում է։ Այդ նոր ավտոբուսները, որ տենց տարփողում եք, որ գալիս են, խցանումներն ավելանալու, դրանից քաղաքը չբեռնաթափվելու։ 15 վայրկյան։ Վերգետնյա և Ստորգետնյա ավտոկայանատեղիները, այդ հարցնա պետք լուծել։
1 միլիարդ դրամ կարմիր գծերից ավել փող ամտել։ Մի հարց լուծվելա,